մեկ-մեկ թե մեկ թե մեկ կարի կապած խնդիրը դա համարում են ամայի տարածքն է ամենևին էլ անվտանգության գոտիչ է դա նախկին լղիմի մասնագիտացող մարտակերտի տարածքից է այ կուզենայինք իմանալ ձեր մեջ համանալ եւ լրացում որ պետք է ճանանան արդյոք այդ տարածքի վրա թե ոչ ես գտնում եմ որ ընդհանուր առմամբ մեր իրականության մեջ յուրաքանչյուրը պետք է զբաղվի իր խնդիրներով եւ պարտականություններով եւ կարծում եմ որ հասկանալի է չէ որ եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությունը եւ նաեւ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը փոխադարձ համագործակցության շրջանակներում բոլոր խնդիրները քննարկում են ես ուզում եմ եւս մեկ անգամ ասել այդ տարածներում ուրեմն դիրքերի դասավորվածությունը այնպիսին է որի վերահսկողությունը նախաձեռնողականությունը անհրաժեշտության դեպքում քրական խոցման ազդեցության որոնց նախաձեռնությունները հայկական կողմի այսինքն պաշտպանության բանակի ստորաբաժանների մոտ են եւ այդ ամենը ասենք մեր մարտական խնդիրների շրջանակներում են մարտական կիրառման խնդիրների շրջանակներում եւ պաշտպանողական եւ հարձակողական գործողությունների ընթացքում միշտ դիրքերի տեղաշարժ լինում է եւ այդ դիրքերի տեղաշարժը երբևիցե չպետք է վախեցնի մեզ խնդրի գլոբալ առումով լիարժեք իրականացմանը։ Պաշտպանության բանակը իր առջև դրված խնդիրը այս մարտական գործողությունների ժամանակ կատարել է։ Արմենյան ադրբեջանական կողմը ասում է, բիջեի վերաբերյալ Հանձնարարությունները առումով այնքան որքան որ մեր պետությունը հնարավորություն է ունեցել հատկացնել։ Իհարկե մենք նաև ավելյալ միջոցներ ենք ձեռնարկում տարբեր ժամանակահատվածներում մեր մարտական կարողությունների ավելացման ուղղությամբ, որը որ հանրապետության նախագահի հետ համագործակցված աշխատանքի արդյունքում է տեղի ունենում եւ նաև մեր կառավարության հնարավորությունների շրջանակներում։ Մենք որևէ մի խնդիր անցած տարվա համար չենք տեսել, բայց իհարկե եթե ուզում եք որպես պաշտպանական գերատեսչության ղեկավար, որքան որ շատ լինեն այդ հատկացումները, այնքան ավելի լավ։ Դրա համար մենք 2016 թվականի կատարողականով մենք փորձենք նորից գտնել հավելյալ ուղղություններ, հավելյալ քննարկումներ, հաշվարկներ, ավելի արդյունավետ ծախսեր իրականացնելու ուղղությամբ դա նաև հանրապետության ղեկավարության հորդորն է, որի ուղղությամբ մենք աշխատում ենք։ Պարոն Բասարյան, քաղաքական գործիչները պնդում են, որ կարծում եմ, որ հարցերը պետք է ուղղենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Հիմա անվտանգ է։ Պարոն Օղանյան, ադրբեջանական կողմը հայկականին մեղադրում է։ Անվտանգ է։ Հատկապես պայմաններ պետք է ստեղծեն, որ վերադառնան։ Այսօր այնտեղ պաշտպանության բանակը իր ստորաբաժանումներով ծառայություն է իրականացվում, հրադադարի ռեժիմը հարաբերական առումով պահպանվում է, քրակոցները քիչ են։ Կարծում եմ, որ այդ ամենը հնարավորություն է ստեղծում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությանը, որպեսզի նաև իրենք աշխատեն, պայմաններ ստեղծվի այդ հրետակոծությունից, այդ խոցման ազդեցության տակ բոլոր տիպի ավերվածություններից հետո պայմանները բարելավեն, որպես ժողովուրդ հետ վերադառնա։ Դա իմ խնդիրը չէ, ես հարց եք տալիս, ես պատասխանում եմ, կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությունը ինձնից ավելի լավ է մտածում այդ։ Կոչված ընկերը համարում են անմշակ անպետք տարածքներ, պարոն Օհանյան, իսկապես ես ասացի։ Պարոն Օհանյան, ադրբեջանական կողմը մեզ մեղադրում է մասնակցական ոչնչացման ձեռքի օգտագործման մեջ, ինչ կասեք։ Ադրբեջանական կողմը կարծում եմ, որ առաջին հերթին պետք է պատասխան տա այն հանցագործությունների համար, ուրեմն պատերազմական հանցագործությունների համար, այս ժամանակահատվածի համար ոչ հարիր, տերորիստական հրաբերչական կազմակերպությունների հարիր հանցագործությունների կատարման համար։ Հայկական կողմից, պաշտպանության բանակի կողմից նույնիսկ հնարավոր ամեն ինչ արվել է, որ հակառակ կողմից խաղաղ բանակցությունը խոցման տակ չգտնվի։ Այդ ամենը հերիրանքներին, այդ ամենը սուտ է։
համապատասխան համագործակցություն ձևավորված է, այսօր աշխատում ենք, որպեսզի արագացված տեմպով։ Այս միջոցներից որոշ մասը արդեն պատրաստ վիճակում է և մենք փորձենք արագ տեղափոխվել։ Եվ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի եւ նաեւ Արցախի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է փորձի իր եւ փորձը եւ ունակությունները ներդնի մեր երկրի անվտանգությունն ապահովելու համար։ Եթե կան ցանկացողներ, որ կան ներդնեն դժվար իրավիճակներում կամ օրական շարժման ժամանակ, ոչ մեկ ոչ մեկ չի խոչընդոտ։ Тут наш контакт имеет ясно как контакт. Там наш. Ты спешно.